Ողջույն, շնորհակալ ենք, որ ընդունեցիք հրավերը եւ այսպես դուք ծավալում եք ձեր կարիերան Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ինչով է պայմանավորված, որ դուք լքել եք ձեր հայրենիքը։ 11 ամսական էի, որ Հայաստանից գնացանք Ամերիկա, 25 տարի է, որ մեր հայրենիքը ոչ չի եղել Երևան, որը որ էս բանը գտնվում է Երևանում 20 տարի հետո։ Ոչ մի անգամ չեք այցելել։ Չէ։ Դուր գալիսաց, ես այս քաղաքը շատ եք տեսնում տարբերությունները Ամերիկայի հետ։ Շատ եք տեսնում, բայց ինձ շատ դուր է գալի, որտեղ իմ համար, իմ հայրենիքը, իմ տունասեղանս դուր չկա իմ համար։ Ոնց է սկսվել, կպատմեք ձեր կարիերայի սկիզբը, ինչպես որոշեցիք երգել, դժվար է հայ լինելով օտար երկրում ծավալել կարիերա։ Այո, դժվար է, մանավանդ պահ, որ օգնություն շատ պահանջեցի մարդկանցից, որը որ շատը չօգնեցին ինձ, ես իմ քայլերով ամեն ձևով դիմեցի ուրիշ ազգերին, որ ուրիշ ազգերի սևականները պարզապես, Warren G-ն առաջի սևական երաժիշտն է, որը որ Warren G-ն շատ ճանաչված Snoop Dogg-ի խորտ աղբերն է։ Warren G-ն Nate Dogg-ի հետ շատ West Coast rapper-ը, որ rapper-ներ ճանաչում են, դա կճանաչեմ Warren G-ն, ով ինքը ծանոթացած երաժշտություն, ռեփ երաժշտությունին ու այդ դուխ տվեց, բայց ինչ որ սկսել է 10 տարեկանից էս պոեմ եմ գրել, 10 տարեկանից էս պոեմ եմ գրել, որը սկսել է, որ US-ում առաջին տեղ գտնվա, այդանից հետո 12-13 տարեկան արդեն որը որ դարձավ իմ ռեպը։ Այդանից հետո շարունակեցի օտար ազգերի հայերի հետ, առաջի երաժշտությունը որ սարքեցի professional, Super Sako-ի հետ, ընկերոջ Craig-ի հետ, որը որ I love you երգնա, որը որ Super Sako-ն Սիպտաքսի Հայկոյի հետ ունի, հենց հիմա ունի, բայց մերը արդեն 12 տարի առաջ էր, որ մենք արենք էր իրանցից առաջ, ինչով հելացին։ Ունեք դուք համագործակցության մտքեր կամ գուցե և ինչ-որ կապեր, պայմանագրեր արդեն ընտեղի մեզ համար ճանաչված ռեպերների հետ։ Ես արդեն Hot Dollar-ի հետ, Little Zane-ի հետ, Hot Dollar-ը, Streets on Lock, Ատլանտիկի եկիչ ռեպերը եղել, շատ հայտնի, Jermaine Dupri-ի հետ, իրա երկիշն է եղել, իրա հետ երգում եմ, Little Zane-ը, որը որ Bad Boys, P. Diddy, record label-ի տակ է, իրա հետ է երգում եմ, Jeremiah-ի հետ միատ երգում եմ, հենց հիմա որ իրա հետ երգում ենք, Jeremiah-ը 50 Cent-ի հետ երգում է, so, ուժի մեջ է, շատ երկիշները ծանոթ եմ ընդեղ, հայտնի երկիշները, որը որ Yeah, 50 Cent, Chris Brown, իրանց հետ ծանոթացել եմ, ուժի մեջ վաճում եմ, որ վստահ մի բան կանեմ։ Իսկ ինչպես է առաջացել միտքը կատարել զուգերգ մեր հայ արտիստներից ինչ-որ մեկի հետ, հանդինս Էմի։ Էմին իմ համար շատ տաղանդավոր աղջիկ է եղել, չենք ճանաչել, բայց որ AK Photography-ն կարենը, որը որ հայտնի photographer-ը Ամերիկա մեզի ծանոթացրեց, մենք իրար մասին լսել ենք ես ու Էմին, բայց չենք ծանոթացել, որ ծանոթացանք այդ իրան ոնց ասեմ, իրան ասի, որ երաժշտություն ունեմ, արի մի բան կազմենք իրար հետ, վստահ եմ, որ սիրես, վստահ եմ թափթազա ոճ է, որ Երևանում չի լսվել, այդ ոճով ենք, դրանք ինչ կստացվի, որը հենց որ ծանոթացանք, մյուս օրը ստուդիա գնացինք, մի օրվա մեջ երաժշտությունը գրինք, եկնեմ մեզի օգնեց գրել Էմի մասը, Սիանանա, Արտիկը, որը որ համեղ մեղավորների մեջի դերասանուհին է, ու ով
որ arrangement արել է MG Մուրադյան, այդ երգը սարքեցինք dance, որը որ DJ Davo presents album-ի մեջ։ Հիմա եկել ես Երևան, մասնակցել ես ինչ-որ հեռուստաշոուների կամ նախագծերի, ինչպես է քեզ համար ստեղի աշխատանքային ոճը շոու բիզնեսյան։ Շոու բիզնեսը ստեղի ինձ կարծիքով ենց բանչի, ոնց ասեմ, arrangement-ը, որ անում են ստեղի party-ները, դանց բան, չես կարող հանմատես մեր մոտի։ Մեր մոտինը ավելի շախով են ժողովում, ավելի ստեղ ոնց որ ավելի շատ իրեն նամ տեն մի ձևով միակ կեղքն են մարդում են, որով որ ճիշտ բան չի, որով հետո սարսը խոսքի ամեն ձևովը ձգտում ենք ամնա լավը, որ ժողովրդը սիրեմ է երաշտությունը, խոսքի բեկչի կեղքն է, խորորդ ունեք ամեն ձևով կլսենք, ամեն սարսը perfect chain, անկական անգլերեն որ ասում են perfect chain, սարսը մի բան ունենք, որ չկա, կուզենք այդ մարդը խորտա, բայց խոսքի որ կեղ գտնեն է, դի վատ բանը, որտեղ այսօր անդը փայերը, որ իրա մեջքի չկային են, ուր ենք հասնելու։ Իսկ հետևում ես հայաստանյան ռեպերների աշխատանքներին, կան մարդիկ ում հավանում ես։ Այո, ինձի ես շատ եմ հավանում ռեպերների մեջ, ես շատ եմ հավանում Նարեկը կա, HL-ը, Միշոն, պարզապես, Հայկոն, մեծ Հայկ, ռեպերների մեջ ուրիշ, Ստեյնը, դենց Ամիկամ, Երևանսկին, իմ մոտիկ ընկերներն են, բայց դենց ես իրանց իրանց ֆանն եմ, ես շատ եմ սիրում իրանց երաժշտությունը, Անգերեմիան, մի կոյ գործերը իմ համար շատ լավ է, դու աշխատում ես ավելի շատ ընտեղի շուկայի համար, թե ստեղի համար, լինելով Հայկո համար դու կուզես, ասեք, գնաս միջազգային մրցույթ ներկայացնես քո քաղաքը, թե քո համար արդեն Ամերիկան դարձել է ավելի հարազատ վայր։ Ես էլ մրցումներին ինձի խոշկը ես կեցամ իմ Հայաստանին ռեպրեզենտանելու համար, ես ամեն ինչը կանեմ, ինձ էլ շատ կարևորը իմ հայ ժողովուրդ, որը իմ մեջքին կային են ու հավատան, որ խոսքի ես ես երաժշտությունները, ինչ երաժշտությունները գրել եմ, ինչ անում եմ, կյանքից ես անցել եմ, այն ես բան չեմ հորնում մեջից ես, որ ժողովուրդ, որ ասեն, ո, ես ինչ է, մի բան է, որ կյանքից ես ծեղել է, կա խոսքի աղջկա պա, կաղափարի պա, կաղաբաժանվելու պա, սաղ կյանքից անցել եմ, շատ դժվար կյանք եմ ունեցել, որ այսօրվա հանդեպ ռեպը դնում եմ երաժշտությունի մեջ ու ժողովրդին իմ կյանքի մասին եմ պատմում, որ իրանք իմանան իմ կյանքի անունը, որ մարդիկ չեն իմանում իմ կյանքից ոնց է անցել, ոնց չի անցել, երաժշտությունը լսեք, աղա ամեն ձևով ձեզի պարզվում։ Կպատմես մոտ ապագայի անելիքներիդ մասին, քանի դեռ Հայաստանում ես կարող է էլի մեր էստրադայից ինչ-որ մեկի հետ զուգ երգով ներկայանաս։ Մի քանի հոգի կա ուժի մեջ, այմ անուն չեմ ուզում տամ, բայց ոսկի ռեպերների մեջ, կամի DJ Սերջոյի հետ, պարզապես մի բան ենք աշխատելու իրար հետ, բայց շատ ուզեմ Միշոն ու Հայկոյի հետ իրար միանան, իրա մի քիչ դժվար բանա, սա ասում են չի լինի, բայց գիտես ինչնա, Ամիկան, որ հետ կան շատ իրար հետը մարդիկան, որ իրար հետ վիճել են, իրար հետ երաժշտություններ են սարքել, որ իրան խոսքի երաժշտությունը universal է, որ սա ժողովուրդ կարան լսեն, ու որ հայերը, որ իրար սիրում են, Հայկո Միշը, որ ասում ես հայկական ռեպերների մեջ ում գիտեք, ով որ խաղամ են, չեն իմ ամերկան բան, գիտեն Հայկո ու Միշը, ես էլ շատ ուզեմ, որ իրար հետ էլի շանակ են աշխատել, ինչ-որ պասնա, պասնա, սաղի մեջ է նում է, լավը կա, վատը կա, բայց այսօր անդեմ սաղեսը շո բիզնեսի մեջ են, կարող լավը ամնիչ միան դնենք ու աշխատենք, լավը գումնի, հա
հանդը, որ սարսը ուրախ լինենք, երաշտություն սարքենք, ժողովրդին ավելի շատ սիրեն ու չվիճեն։ Հետի որ տենա ժողովրդ կարան երաշտիչները ոսկի վիճել են էլի ընկերություն անեն, կարան ենց մի ձևով ուրիշներին, ով որ վիճում են, իմանան խոսքի կարաս էլի լավ լինես այդ մարդու հետ։ Իմ նպատակ է սա հիմա չենք իմանք, գեղմին թե չլինի, ասված մեծը։ Այսքանը շնորհակալ ենք անկեղծ զրույցի համար և վերջում մեր ավանդույթ դարձած հարցը, ինչ կմաղթես HayFanat կայքին և նրա այցելուներին։ Սպասեք, հեսա սինգլս է հելնում, իմ սինգլս Մեդի հետ է հելնում, կոշմա Party Life, Party Life-ը Party, արդեն գիտեք ինչա, Party կյանք, Սմեթինը Justin Bieber-ի ու Usher-ի գրողնա, մի քանի հատ երգագրել իրենց համար, ու վստահ եմ ժողովուրդը կսիրեն, վստահ եմ վիդեոնը HayFanat են կդնեին, որտեղ ով չի սիրում, որ ասում են HayFanat-ը ներկայացնում։ Սա շատ ենք էտի սիրում, սաղսի հետ օգտագործում ենք ամեն ձևով, սա վստահ եմ ժողովուրդը երգը կսիրեն, ու իմացեք, իմ անունս Novva է, կարող ժողովուրդ շշկրվում են, կարծում են խոսքի ուրիշ ռեպեր են, ես Հայաստանում եմ ծնվել, ի՞նչ միացինում, ես ամեն ձևով իմ հայ ազգին աշխան կարամ բարձր պայեմ, այդ կանը պարելու եմ, այդ կան։ Շնորհակալ։